Ուզում եք իմանալ, թե իրականում որն է հիբրիդային պատերազմն ու հարձակումները հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացիների նկատմամբ։ Օրերս լսում էի հմեկով քաղաքացիական հասարակության, այսպես կոչված մի ներկայացուցիչի Գայանե Աբրահամյան անունով հայտարարությունները, ով պնդում էր, որ արևմտյան ադրբեջանցիների 300,000 այդ թիվը, որ հնչեցրել է Ալիևը, այդ օրակարգը Հայաստան բերողները սպասարկում են Իլհամ Ալիևի շահերը։ 300,000 ադրբեջանցիներ ընդհանրապես ուղղակիորեն կրկնել այն, ինչ Ալիևը անընդհատ ուզում է մեր օրակարգ մտցնել, ես սա համարում եմ ուղղակիորեն սպասարկել Ալիևի շահը, ոչ այլ ինչ, քան սպասարկել։ Եվ ես լիովին համամիտ եմ նրա հետ, որովհետև այդ օրակարգը Հայաստան է բերել հենց Նիկոլ Փաշինյանը, ով այո սպասարկում է Իլհամ Ալիևի շահերը։ Լսենք նրա ելույթը, ապա կշարունակենք։ Մենք ուզում ենք համոզված լինել, որ ինչպես մենք ունենք քաղաքական որոշում, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, այնտեղ էլ Ադրբեջանում էլ չկա քաղաքական որոշում, որ իրենք սկսում են մի ուրիշ շարժում, ասենք օրինակ Արևմտյան Ադրբեջանի շարժում։ Ցավալեն գիտեք որն է, սիրելի բարեկամներ։ Մեր երկրում քաղաքացիական հասարակություն հասկացությունը լիովին կարելի ասել վերացավ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո, որովհետև այդ հկները պարզվեց ընդամենը ծառայում էին իշխանափոխության նպատակին եւ այլևս կարիք չկար ներկայացնելու մեր հասարակության, մեր երկրի մարդու իրավունքների պաշտպանության խնդիրները։ Եվ նրանք բոլորը դարձան իշխանության մի մաս, իշխանության խոսափողներ եւ սկսեցին ծառայել ընդամենը Նիկոլ Փաշինյանի շահերին, այլ ոչ թե մեր հասարակության եւ պետության։ Ես ստիպված եմ այս փաստը արձանագրել եւ ձեզ ցույց տալ, թե ինչպես են մանիպուլացնում հենց ադրբեջանական նարատիվները բերելով մեր դաշտ եւ դրանում մեղադրելով անկախ փորձագետներին, մեղադրելով մտահոգ մարդկանց եւ ինչ որ վերացական համընդհանուր այսպիսի բառ են մտածել ընդդիմություն։ Չնայած ընդդիմության մեջ կան մարդիկ, որոնք իրար ավելի տանել չեն կարող, քան նույնիսկ իշխանությանը, բայց ընդունենք, որ կա հավաքական մի ընդդիմություն, որը ահազանգում է, որ գիտեք, կա վտանգ 300,000 ադրբեջանցու գալու։ Ինչու են նա ասում։ Ես նրանցից մեկն եմ, որպես անկախ փորձագետ, ով այդ ահազանգը տալիս է։ Եվ փաստորեն այս մարդիկ համարձակվում են ահազանգ բարձրացնողներին ասել, որ ինչ որ շահեր են սպասարկում։ Ես հիմա հիմնավորեմ, թե ով է ում շահը սպասարկում։ Տեսեք, 2025 թվականին օգոստոսին նախաստորագրվեց խաղաղության այդ պայմանագիրը, չէ, որով գտանում են մեր բոլորի գլուխները, որ հաստատվել է խաղաղություն։ Բայց 2025 թվականի դեկտեմբերին Իլհամ Ալիևը իրենց գիտությունների ազգային ակադեմիայում տվեց ռազմավարական նպատակ, որ պետք է այնպես անել, որպեսզի մենք գիտականորեն հիմնավորենք, որ կա Արևմտյան Ադրբեջան, եւ Գյոյչայի անունը, որ տվեց այդ գիտաժողովի ժամանակ էր, որ տոպոնիմները վերականգնել եւ ամեն բնակավայր պետք է ունենա ադրբեջանական տոպոնիմ Հայաստանում։ Դրանից հետո Արևմտյան Ադրբեջան խոսույթը որպես այդպիսի երևույթ, որ իբր իրենց պատմական հայրենիքից հայերը ադրբեջանցիներին վտարել են, մտել է ադրբեջանական դպրոցական դասագրքեր։ Ստեղծվել է Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախ-Ադրբեջան ճանաչելուց անմիջապես հետո ադրբեջանական համայնք հասարակական կազմակերպությունը, որից հետո նաև վիրտուալ Արևմտյան Ադրբեջան հանրագիտարան, էնցիկլոպեդիա, այսպես ասած, on-line, դուք կարող եք ինտերնետում գտնել, որտեղ հիմնավորվում է, որ արևմտյան ադրբեջանցիները, այսպես կոչված, իրավունք ունեն վերադառնալ եւ Ալիևը ուղիղ հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը պետք է նրանց հետ խոսա։ Այո, այս ամենը Ալիևի նարատիվներն են։ Բայց ինչու մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը նման թեմա ընդհանրապես չկար։ Եվ այդ թեման առաջացավ այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմացրեց Ալիևյան եւ ադրբեջանական բոլոր թեզերը Արցախի հետ կապված, այսօր էլ ասում է, որ Արցախյան Ղարաբաղյան շարժումը դա պատմական սխալ էր, որ դա մերը չէր։ Այսինքն այդքանից հետո սպասարկելով Ալիևի շահերով իրականացնելով Ալիևի նարատիվները, Ադրբեջանի նարատիվները լեգիտիմացնելով, այս մարդիկ ազնիվ մարդկանց մեղադրում են Ադրբեջանի շահերը սպասարկելու մեջ։ Հələ սրանց լկտիության աստիճանը։ Եվ սա հենց դասական հիբրիդային հարձակում է, սիրելի բարեկամներ։ Մոլորեցնելով ձեզ ցույց տալ, որ թշնամին իրականում մեր բարեկամն է։ Բթացնել ձեր զգոնությունը, երբ որ հակառակ կողմը մեծ ծրագիր է նախապատրաստում Հայաստանը ավտոմեքենաներով գալով եւ զավթելով առանց պատերազմի։ Սրանք ասում են դա նորմալ է, դուք մի բերեք իր օրակարգ, նման վտանգ չկա։ Նման վտանգ չկար նաև Արցախի հարցում, Արցախը տվեցիք Ադրբեջանին, նման վտանգ չկար նաև Ջերմուկի հարցում, չկար Տավուշի հարցում, բայց դուք հերթով
հիմնավորելով Ալիևի թեզերը տվեցիք, չէ՞։ Հիմա էլ ասելով, որ վտանգ չկա, դա անդիմությունն է հորինել 300,000 ադրբեջանցիների, նման բան չկա։ Իրականում դուք ժողովրդի զգոնությունը բթացնելով նախապատրաստում եք հենց դրան։ Հետևաբար, իմացեք ինչ եք խոսում եւ հաշիվ տվեք ձեր արտահայտությունների համար։ Ձեզնից բացի այս երկրում Ալիևի շահերը սպասարկողներ չկան եւ մյուս անգամ չհամարձակվեք Հայաստանի ազգային պետական շահերի մասին իսկապես անկեղծորեն մտահոգ մարդկանց պիտակավորել։ Չափները ճանաչեք եւ Ադրբեջանի շահերը Ալիևի անձնական շահերը սպասարկելուց հետո չհամարձակվեք որևէ մեկին մեղադրել դրանում։ Եվ այո, այդ վտանգը կա եւ ամեն օր պետք է զգուշացնել, որ այդ վտանգը կա։ Ալիևը իրականացնում է ռազմավարական ծրագիր եւ հենց այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների համայնքի ներկայացուցիչները հայտարարել են 2025 թվականի վերջին, որ այո, իրականացնելու են ամեն գնով Ալիևի հռչակած ռազմավարական նպատակը։ Եվ որպեսզի այդ նպատակը երբեք իրականություն չդառնա, դուք եւ ձեր նմանները այլևս Հայաստանում չպետք է ունենաք իշխանություն։